Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի կանադրությունը հստակ սահմանում է այդ չափորոշիչները, թե ոնց են ընտրվում այդ անդամները ժողովի, եւ այս մեկ ամսվա ընթացքում պարոն Մելիքբեկյանը, շարունակելով պաշտոնավարել որպես գլխավոր քարտուղար, աշխատանքները իրականացնելու եւ հայտնաբերելու են, չակերտավոր հայտնաբերելու են այն ՀԿ-ները, որոնք ֆիկտիվ են, այսինքն որևէ գործունեություն չեն ծավալում եւ ընդգրկված են ժողովում ուղղակի շատ կներեք թվականակի համար։ Այդ կարևոր աշխատանքը այս մեկ ամսվա ընթացքում իրականացվելու է, մաքրվելու է ժողովը եւ այդ ժողովը, որը վայելելու է վստահություն բոլորի կողմից, ֆուտբոլային հանրության կողմից, ֆուտբոլասերների կողմից, հասարակության կողմից, եւ այդ ժողովը ընտրելու է նոր նախագահ եւ նոր գործկոմ։ Ես շատ կարեւոր հայտարարություն եմ ուզում նաեւ անել, երբ ես ընտրվեցի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ 2018 թվականի հոկտեմբեր ամսին, ես այդ ժամանակ եւս հայտարարել էի, որ ես երկար ժամանակով չեմ եկել Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիա, որովհետև ես զբաղված եմ այլ աշխատանքով եւ ես ունեմ այլ առաքելություն։ Ես ասել էի, որ մենք բոլորս, ես որպես ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ եւ գործկոմի անդամները, որոնք ընդգրկվեցին այդ ընտրությունների արդյունքում գործկոմի կազմում, եկել են մեկ նպատակով, եկել են առողջացնեն հայկական ֆուտբոլը, ստեղծեն մի միջավայր, որտեղ հնարավոր կլինի անցկացնել ընտրություններ եւ ընտրել նոր գործկոմի անդամների եւ ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահի, որը կզբաղվի ֆուտբոլի առողջացմամբ եւ ֆուտբոլի զարգացմամբ։ Եվ այդ գործընթացը, որը այսօր տեղի ունեցավ, մեր հայտարարությունների դրամաբանական ավարտն է։ Դեկտեմբերի 23-ին մենք կունենանք հերթական ժողով եւ կունենանք նոր նախագահ եւ նոր գործկոմ։ Ես հավելեմ, որ շատ կարեւոր հավելում, մեր քննարկումը եղել է բացառապես ֆուտբոլին, մեր պատճառները քննարկման եղել են բացառապես ֆուտբոլային եւ որոշման պատճառները նույնպես եղել են ֆուտբոլային, եւ պետք է սա ֆիքսել։ Պետք է նաեւ ֆիքսել, որ պարոն Վանեցյանի կրկին ֆիքսել, հրաժարականը եղել է կրկին ժուտ ֆուտբոլային եւ գործկոմը ողջունել է պարոն Վանեցյանի պատասխանատվություն վերցնելու պատրաստակամությունը, բայց միևնույն ժամանակ գործկոմը նաև իր պատասխանատվությունն է դիտակցում ֆուտբոլի առողջացման գործում, եւ մոտակա մի ամիս, այսինքն առաջիկա մի ամիսը մինչեւ նոր ժողովը, գործկոմի միակ գործն է լինելու հասարակական կազմակերպությունների ցուցակը մաղելը, իսկ ընթացիկ կառավարմամբ ֆուտբոլի ֆեդերացիայի կզբաղվի Արմեն Մելիքբեկյանը։